Անդրադարձ կատարենք մեր համաճարակային իրավիճակին, պարոն Թորոսյան, մենք նախորդ օրը շատ մեծ թիվ ենք ունեցել նոր դեպքերի, խնդրեմ ներկայացրեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, ռեկորդային վատ իմաստով թիվ ենք ունեցել, 134 նոր դեպք, և այսպիսով ընդհանուր դեպքերի թիվը ստացում է 2066, բուժվածների թիվը հավելյալ 29 բուժված քաղաքացիներ ունեցել 929, և այս պահին փաստացի բժշկական հսկողության տակ գտնվող անձանց քանակը 1103 է, և նաև ունեցել ենք դժբախտաբար 2 մահվան դեպք, այսինքն ընդհանուր մահերի թիվը կորոնավիրուսային հիվանդությունից ստացվում է 32, արհեստական շնչառության սարքերի վրա այս պահին ունենք ընդամենը 6 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում 17, ծանր վիճակում 59, և իրադարձությունների զարգացման սցենարի դեպքում մենք հավանաբար շուտով կանցնենք ասիմպտոմ դեպքերին, ասիմպտոմ քաղաքացիներին կամ շատ թեթև քաղաքացիներին արդեն չհոսպիտալացնելու ռազմավարությանը։ Իհարկե մեր մոտեցումը այնպիսին է, որ այդ օրը, երբ որ մենք այդ որոշումը կայացնենք, փորձելու ենք առավելագույնս ձգել, որովհետև դա նաև բերելու է ապագայում հետագա տարածման։ Ենթադրում եմ, որ 5-6 օր դեռ կկարողանանք այս տեմպով ձգել, չնայած այս 134 քաղաքացիների մեջ եղել են իրար հետ շատ փող կապակցված անձինք, այսինքն մենք չենք կարող վստահաբար ասել, օրինակ, որ այսօր էլ այդքան քաղաքացի կլինի, հնարավոր ավելի քիչ լինի։ Այդ փոխկապակցվածության հանգամանքն է շատ մտահոգեցնում, նաև մի առումով, որ մի դեպք ունենք, որը փաստացի, որից մենք փաստացի միշտ փորձել ենք խուսափել, դա ուղարկավորության արարողության ժամանակ վարակված անձի մասնակցությունն ա եղել, և այլ անձինք են վարակվել, դրա համար նորից պետք ա կոչանենք նման արարողություններին փոքրաթիվ անձանցով մասնակցել և չհամարել, որ վտանգը ամբողջությամբ անցել է։ Պարոն Աղինյան, այս նոր փաստերը մեր պլանները փոխում են, թե մենք մեր որդեգրած պլաններով գնում ենք առաջ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ դեռևս չեն փոխում մեր պլանները, որովհետև կրկին անգամ, ինչպես նշեց պարոն Թորոսյանը, ընդհանուր առմամբ շրջանակը կոնկրետ է, և մենք ունեցել ենք նաև հիվանդանոցում բավականին լուրջ խնդիր, և այդտեղ էլ քիչ թե շատ շրջանակը կոնկրետ է, այնուամենայնիվ դինամիկայից կախված վարակի տարածման մեր որոշումները կարող են փոփոխվել, դեռևս կարծում եմ նման փոփոխությունների կարիք չկա, բայց մոտակա օրերի թվերը նաև այն շրջանակ անձանց, ովքեր որ մոտ որ դրական կհաստատվի, մեզ թույլ կտա արդեն վերջնական որոշումներ կայացնելու։ Այս պայդրությամբ մենք գնում ենք դեռևս այն տրամաբանությամբ, որ մայիսի 4-ից էականորեն փոփոխվելու է տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ պարետի որոշումը, և էական ոլորտներ բացվելու են պարտադիր կանոնների պահպանմամբ, և դեռևս այլ որոշում չկա, այնուամենայնիվ, ինչպես և քննարկել ենք, շարունակելու է փակ մնալ ամբողջ կրթական համակարգը, համալսարանները, դպրոցները, և այս տարին ավարտելու ենք առանց այդ տեսակի գործունեության, բացի հեռավարից ուրիշ տեսակի չի լինելու այդ գործունեությունը, դեռևս էական սահմանափակումներ են գործելու մշակույթի և զվարճությունների ոլորտում և մի քանի այլ ոլորտներում, բայց ընդհանուր առմամբ մշակող արդյունաբերության ոլորտը վերագործարկվելու է, վերագործարկվելու են խանութներ որոշ տեսակի, և այս առումով փոփոխություններ չունենք։ Գիտեք, ես երեք հաշվի առնելով մեր նոր պայմանավորվածությունը, այսինքն որ հնարավորություն կա ուղղակի զբոսանքի դուրս գալու, ես երեք ընտանիքիս հետ դուրս եմ եկել զբոսանքի, ուղղակի քայլելու փողոցում, և ահագին մարդ կար, և ես գիտեք, ասեմ, շատ դժվար է լինելու, որովհետև
Աստեյության են ինչ որ մենք ասում ենք, մենք մի քանի պարտադիր պայման ենք ասում վարակից խուսափելու համար, բայց ակնհայտորեն այդ պայմանները չեն պահվում։ Եվ եթե մենք այնուամենայնիվ չկարողանանք մեր քաղաքացիներին վարքագծային որոշակի կանոնների մասին ոչ միայն իրազեկել, այլև նրանց քաջալերել և հասնել նրան, որ այդ կանոնները պահվեն, մենք իրականում խնդիրներ ենք ունենալու, որովհետև ես քայլում եմ և մարդիկ նույնիսկ խմբերով կանգնած զրուցում էին իրար հետ, եթե այդտեղ մի վարակված մի մարդ լիներ, ակնհայտորեն այդ 10-15 հոգին միանգամից վարակվելու էին, եթե մի ոչ միանգամից, Եվ հետևաբար մենք պետք է հասկանանք, որ ինչու ենք մենք գնում այսպիսի քայլերի առանց համաճարակի հաղթահարման, որովհետև երբ որ սահմանափակումը մտցնում էինք, մեր և ոչ միայն մեր բոլորի հույսն այն էր, որ լավ մի ամիս, լավ երկու ամիս և վարակը կհաղթահարվի, բայց հիմա վարակի այդ սահմանափակումների ռեժիմից դուրս գալու մասին խոսում ենք ոչ թե նրա համար, որ հաղթահարված է, այլ նրա համար, որ օրինակ կարծում եմ ակնհայտ է, որ միջև առնվազն մյուս տարվա մարտ ապրիլ ամիսը, այսինքն մենք ունենալու ենք դեպքեր, և հետևաբար չենք կարող մի տարի ուղղակի փակված ռեժիմով ապրել, ոչ միայն մենք չենք կարող, այլև աշխարհի ոչ մի երկիր չի կարող, և առանց որևէ պայմանավորվածությունների այս պրոցեսները արդեն կամանց աշխարհի ամենատարբեր երկրներում տեղի են ունենում, որ կորոնավիրուսին զուգահեռ տեղի են ունենում մեղմացումներ, և դրա պատճառը նաև այն է, որ նախ մեր առողջապահական համակարգը կոնկրետ շփվեց այդ հիվանդության հետ և որոշակի փորձ ձեռք բերեց, մենք բոլորս հոգեբանորեն ադապտացվեցինք այդ իրավիճակի հետ, բայց ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ վարքագծային առումով նույնպես այդ ադապտացիան տեղի ունենա, որպեսզի մենք նոր պրոբլեմներ չունենանք։ Եվ հետևաբար մեր մեծագույն խնդիրը տնտեսվարողների, անհատ քաղաքացիների, բոլորի, երեխաների, մեծահասակների, միջին տարիքի մարդկանց վարքագծային նոր կանոնների հաստատումն է, որպեսզի մենք կարողանանք զուգահեռ ապրել, որովհետև մենք էլ փակված հնարավոր չի շարունակել, կամ լավ եթե հնարավոր է ևս 10 օր, և բան չկա, մոտիվացիա չկա, որովհետև եթե իմանանք ևս մի ամիս փակվելու ենք և վարակը չի լինելու, այլևս կարող ենք անել, այո, կարող ենք ասել, ամբողջ ռեսուրսները կենտրոնացնենք, մի ամիս էլ փակված մնանք, բայց փաստն այն է, որ մենք հստակ հիմա վստահաբար գիտենք, որ այդ մի ամսում ոչինչ տեղի չի ունենալու, որ մեզ թույլ տալ լիարժեք վերադառնալ նախկին կյանքի, առաջիկա մի տարում անդադ Հայաստանում և աշխարհում, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել, տեղի է ունենալու, և հետևաբար մեր բոլորի ամենամեծ մարտահրավերն է այս իրավիճակում ապրել բնականոն սոցիալ տնտեսական կյանքով։ Համեցեք։ Միանշանակ, պարոն վարչապետ, այնուամենայնիվ շատ կարևոր արձանագրում պետք է նաև անենք, որ բոլոր միջոցառումների հիմնական նպատակը առողջապահական համակարգի կարողությունների պատշաճ մակարդակի հասցնելն էր առաջին հերթին, և կարծում եմ այդ խնդիրը լուծված է ամենայն դեպս այս փուլում, և ևս մի կարևոր արձանագրում, որ եթե մենք տեսնենք, որ ընդհանուր առմամբ այս քաղաքականությունը, որը մենք վարում ենք, մեղմացումների տալիս է վտանգավոր հետևանքներ, բերում է վտանգավոր հետևանքների և վարակի տարածման արագությունը և տեմպը աճում է այն աստիճան, որ մենք մտավախություն ունենանք, որ առողջապահական համակարգը կարող է չհասցնել սպասարկել հիվանդներին, ես կարծում եմ, որ միանշանակ ամենակոշտ ռեժիմին և ամենակոշտից էլ եղած ամենակոշտ ռեժիմից էլ ավելի կոշտ ռեժիմի կարող ենք վերադառնալ, և այդ իսկ պատճառով շատ կարևոր է, որպեսզի այն կանոնները, որոնք որ հաստատվում են,
խստորեն պահպանվեն տնտեսվարողների կողմից, որովհետև առաջին հերթին այդ տնտեսվարողների շահերից է բխում այդ կանոնների պահպանումը, եթե որևէ մեկը վարակվեց որևէ մի տնտեսվարողի մոտ, ավտոմատ կերպով այդ տնտեսվարողի գործունեությունը դադարեցվելու է. Այսինքն, պետք է նաև այս հանգամանքը հաշվի առնել, և կարծում եմ, որ սա այս կանոնները բոլորի շահերից են բխում, պետք չի լինել անվախ այս առումով, պետք է միշտ լինել զգուշավոր և պահպանել կանոնները, որպեսզի կրկին ստիպված չլինենք վերադառնալ հին ռեժիմներին։ Այստեղ ես ուզում եմ պարզաբանել մի շատ կարևոր նրբություն։ Դա ձեր խոսքի մեջ էլ կար, պարոն Թորոսյանի խոսքի մեջ էլ, երբ որ պարոն Թորոսյանը խոսում է ասիմպտոմ հիվանդներին տուն ուղարկելու մասին, ըստ էության մենք այս ընթացքում բժշկական հսկողության տակ ենք պահել մարդկանց, ովքեր ըստ էության չեն բուժվում, այսինքն նրանք բժշկական օգնության կարիք չունեն, այո, նրանց մոտ ախտորոշվել է կորոնավիրուս, բայց նրանք ոչ ջերմություն ունեն, ոչ թոքաբորբուն են, երբեմն նույնիսկ ոչ էլ հազում են, երբեմն նույնիսկ ոչ էլ փրշտում են, բայց մենք այդ մարդկանց պահել ենք բժշկական հսկողության ներքո, ոչ թե նրանց բուժելու համար, այլ որպեսզի նրանց կանխարգելենք ուրիշներին վարակելու համար։ Եվ հետևաբար այս նոր պայմաններում քաղաքականության փոփոխությունը ինչը պետք է լինի։ Քաղաքականության փոփոխությունը պետք է լինի, որ բուժ հաստատություններում պետք է գտնվեն այն մարդիկ, ովքեր ունեն բժշկական օգնության կարիք, այսինքն նրանք պետք է բուժվեն։ Այստեղ ռիսկը ի՞նչ է, երբ որ ասիմպտոմ հիվանդին մենք թողենք գնա տուն, իր անհատական կարգապահությունից շատ բան է կախված լինելու, եթե ինքը տնից դուրս եկավ, այսինքն կարանտինային ռեժիմը չպահվեց, վարակը բնականաբար տարածվելու է, բայց այստեղ էլի խնդիրը ոչ թե վարակի տարածվելն է ինքնին, այլ այդ տարածման արդյունքում ծանր և առանձնապես ծանր դեպքերի թվի շատացումը։ Եվ մենք այդ պայմաններում հիմա ասենք օրինակ նոր քաղաքականության պայմաններում կարողանալու ենք սպասարկել մոտավորապես 1500 ծանր դեպք, 1500 ծանր դեպք, իհարկե հաշվի առնելով, թե նրանցից քանիսը թոքերի օդափոխման սարքի կարիք կունենա։ Բայց մենք ըստ էության այս առումով հենց սկզբից էլ այս ճանապարհով ենք գնացել, և մենք պետք է շարունակենք այս տրամաբանությունը զարգացնել, որովհետև հակառակ դեպքում, եթե մեր մեկուսացված պայմաններում մոտավորապես այնքան հիվանդ կա, ինչքան փաստացի առօրյա կյանքում, այդ մարդկանց հիվանդանությունը պահելը ըստ էության դառնում է անիմաստ։ Բայց մենք պարտավոր ենք այս իրավիճակի մասին հանրությանը լիարժեք իրազեկել, և կարծում եմ շատ կարևոր է արձանագրել, որ սկսած առաջի դեպքի արձանագրումից մինչև օրս հանրությունը կառավարությունից ունեցել է 100%-ով լիարժեք տեղեկատվություն բոլոր փաստերի մասին կորոնավիրուսի հետ կապված, և մեր քաղաքականությունը բնականաբար շարունակվելու է։ Շատ լավ, հարգելի